Աղվան Հովսեփյանը կմնա կալանքի տակ, նրա մեղադրանքը համալրվել է։ ՀՀ նախկին գլխավոր դատախազ ՀՀ քնչական կոմիտեի նախկին նախագահ Աղվան Հովսեփյանը կմնա կալանքի տակ, այս մասին Facebook-յան իրաջում հայտնել է Հովսեփյանի պաշտպան Էրիկ Ալեքսանյանը։ Ալեքսանյանը նաև հայտնել է, որ Հովսեփյանին առաջադրված մեղադրանքը համալրվել է։ Ըստ ՀԿՑ-ի, Աղվան Հովսեփյանը 2004 թվականի մարտի 18-ից մինչև 2013 թվականի սեպտեմբերի 13-ը զբաղեցնելով ՀՀ գլխավոր դատախազի, իսկ 2014 թվականի հուլիսի 18-ից մինչև 2018 թվականի հունիսի 11-ը ՀՀ քնչական կոմիտեի նախագահի պաշտոնները հիշալ ժամանակահատվածում փաստացի մասնակցել է ձեռնարկատիրական գործունեություն իրականացնող մի շարք ՍՊ ընկերությունների կառավարմանը, բացի այդ, ստացել է առանձնապես խոշոր չափերով 190 միլիոն ՀՀ դրամ կաշառք և խարդախության եղանակով կատարել առանձնապես խոշոր չափերով 800 միլիոն ՀՀ դրամ գույքի հապշտակություն։ Ըստ ՀԿՑ-ի, նա նաև օրինականացրել է հանցավոր ճանապարհով ստացված առանձնապես խոշոր չափերով ընդհանուր 1 միլիարդ 299 միլիոն 404.414 ՀՀ դրամ։ Հիշեցնենք, որ Հովսեփյանը կալանավորվել է սեպտեմբերի 8-ին։ Փայլակուրուսյանն իր Facebook-յան էջում գրում է. Ամենացավալին և վտանգավորն այն է, որ կան մարդիկ, որոնք իրենց անձնական շահերից ելնելով խոսում են հայրենիքից և հայրենասիրությունից, դեռ ավելին նրանցից հետ չեն ընկնում մի շարք հավի ուղեղով և անգրագետ օճխարներ, որոնք ՖԲ-ում են հայտնվել ինքնահաստատման համար։ Երբեմն նրանք իրենց դնելով ամեն ինչից տեղյակ և հարցրելու ծող մարդուտեղ հանդես են գալիս իշխանությունների անունից, իրականում նրանք սովորական ՖԲ-յան մաշեինիկներ են, որոնք օրը 24 ժամ իրենց իրարամերժ ապուշություններով ապատեղեկատվություն են տարածում, որը խիստ վտանգավոր է, հատկապես այսօր, երբ հետխորհրդային երկրներում լարված իրավիճակ է։ Վստահեցնում են, որ նման օճխարները նույնիսկ Ուկրաինայի պատմությունն ու տեղը չիմանալով խոսում են ԴՆՌ-ից և ԼՆՌ-ից։ Մեր երկրում սերմանված անգրագիտության մեղավորները նրանք են, ովքեր մեզանից անկախ ձեռք բերված անկախությունը սեփականաշնորեցին և 30 տարում 3-ից 4 սերունդի 70%-ը զրկվեց նորմալ կրթություն ստանալուց։ Անկախությունից հետո մեր աչքի առաջ տեղի ունեցած իրադարձություններն ու դեպքերը կեղծվելով աղավաղվեց մեր հազարամյա պատմությունն ու մշակույթը։ Պիղծ ցեղատեսակի պարագլուխներն ու նազիրվեզիրներն իրենց համար հերոսների կերպարներ ստեղծեցին և գրքեր հրատարակեցին։ Զուր չի ասված, եթե ուզում ես ոչնչացնել մի ամբողջ ազգի, պետք է նրան զերկես կրթություն ստանալու իրավունքից։ Ահա թե ինչու քաղաքակիրթ երկրները մարդկության ապագան տեսնում են հասարակության կրթական մակարդակի բարձրացմամբ, հետևաբար առաջնահերթ ուշադրություն են դարձնում հենց կրթությանն ու գիտության զարգացմանը, իսկ ինչ կատարվեց մեզ մոտ անցած 30 տարիներին։ Այսօր մենք դատապարտված ենք լինելու միասնական և հայամետ, մենք այլևս սխալվելու իրավունք չունենք։ Պաշտպանելով մեր ինքնիշխան պետությունը, մենք պետք է ճիշտ ընտրություն կատարենք, թե որտեղ պետք է գտնվի մեր երկիրը։ Ես միայն իմ կարծիքը կարող եմ հայտնել, այն է, որ բոլոր երկրների հետ պետք է հարաբերություններ հաստատենք, իսկ թուրքերի հետ առանց նախապայմանների, քանի որ բոլորիս է պարզ, որ կարմիր կովը երբեք իր կաշին չի փոխում։ Ինչ մնում է արևմուտքին և ՆԱՏՕ-ին, հիշեք նրանց ագրեսիան Աֆրիկայի, Լիբանանի, Իրաքի, Աֆղանստանի, հատկապես Սիրիայի հանդեպ, որը Ռուսաստանի օգնությամբ կարողացավ վերականգնել իր երկրի ամբողջականությունը։ Բոլորս տեսանք, թե ինչպես Վրաստանի իշխանությունն Ուկրաինային չպաշտպանեց, հետևությունները թողնում եմ ձեզ։ Հակառուսական բենդերաթրքամետներն ու ՆԱՏՕ-իսմետները, որքան էլ սոցցանցերում փիլիսոփայ են, միևնույնն է, մեր ժողովուրդն իմաստուն է և աշխարհաքաղաքական այս բարդ և խառը իրավիճակներում ինքը կորոշի իր ուրույն տեղն աշխարհում։ Առողջ եղեք, մենք ժողովուրդն է տերը մեր երկրի։ Պան Վարդանյանը խոսեց հիմնականում այն իրադարձությունների մասին, որոնք տեղի են ունեցել տարիներ շարունակ, այսինքն երբ պետականություն չունեցող մեր երկրում տեղի են ունեցել բազմաթիվ ողբերգական իրադարձություններ, և եթե մենք բոլոր ողբերգական իրադարձություններին անդրադառնանք, ապա օրացույցում շատ քիչ տեղ կարող է մնալ, և պետք է ամեն ամիս մենք բազմաթիվ հիշատակի օրեր արձանագրենք, և դրանք մեր պատմության անբաժանելի ողբերգական էջերն են, որոնք մենք չենք կարող որևէ կերպ մոռանալ, և եթե մենք գնում ենք այդ ուղղությամբ, որ պիտի բոլոր հիշատակների օրերը արձանագրենք օրացույցով, կարծում եմ, որ այդքան էլ ճիշտ չենք անում, որովհետև կարող ենք ունենալ սիմվոլիկ, զուտ սիմվոլիկ օրեր, որոնք կամբողջացնեն մի քանի իրադարձություններ, և այդ ամեն ինչը մեր հիշողության մեջ է, և մենք առանց որևէ օրացույցի, առանց որևէ նշված օր հաստատ գիտենք
ինչ է տեղի ունեցել, այդ ամեն ինչը վերաբերվում է մեզ, մեր ընտանիքներին, մեր հարազատներին, մեր ժողովրդին, և կարծում եմ, որ այս ձեր բերած նախագիծը, Տիկին Մանուկյան, կարող ենք հետո քննարկել, թեկուզ պարոն Վարդանյանի ասած համատեքստում, երբ պարոն Վարդանյանը ասեց, կարող ենք միավորել բազմաթիվ այլ իրադարձություններ, որպես սիմվոլիզմ ունենալ մեկ օր դրա հետ կապված, և հանձնաժողովի կողմից առաջարկում եմ նախագծին դեմ քվեարկել։ Շնորհակալություն։ Հարցեր հարակից զեկուցողին, հանդրեմ բարո Վարդևանյան։ Շնորհակալություն, ես ձեր արձագանքից կամ հարակից զեկուցումից տպավորություն այլ ստացա, բայց ամփոփումից լրիվ այլ։ Այսինքն դուք գտնում եք, որ այս հարցի կամ նախաձեռնության վերաբերյալ հենց ձեր մոտեցում այն է, որ դեմ քվեարկվի, այսինքն այս նախաձեռնությանը ինքնին հենց դեմ, թե կարիք կա քննարկելու եւ այլն, թե հենց ձեր դիրքորոշումը հենց այնպես ֆիքսենք, որ դեմն է։ Իմ դիրքորոշումը արտահայտվեց Տիկին Մանուկյանի ելույթից ելնելով, որովհետև երբ հնչեց պարոն Վարդանյանի առաջարկը, Տիկին Մանուկյանն ասեց, կարող ենք քննարկել, սակայն այս նախագիծը պետք է ընդունել։ Եվ իմ ելույթում ես արձանագրեցի, որ մեր դիրքորոշումը դեմ քվեարկելն է նախագծին, որից հետո կարող ենք քննարկումներ ունենալ, և եթե քննարկումների արդյունքում կունենանք ընդհանուր կոնսենսուս, ապա կարող ենք արդեն այլ նախաձեռնությամբ հանդես գալ։ Արձագանք եք ընդրեմ։ Շնորհակալություն, ես բոլոր դեպքերում հույս եմ հայտնում, որ այդ ձեր առաջարկը հանձնաժողովից, նաև հենց նույնիսկ ձեր կողմից չի կիսվի, ազնվորեն եմ ասում, որովհետև բոլոր դեպքերում, նույն օրինակ պարոն Վարդանյանն էլ միջազգային հումանիտար իրավունքի ոլորտում իր փորձից ելնելով շատ հստակ կարող է ասել, որ Մարաղայի դեպքերը վերաբերում են դասական իմաստով հումանիտար իրավունքի այնպիսի խախտման, որը ընդհուպ մինչև հենց պատական չի, որ նախագծում ջարդ բառն է օգտագործվում, որը հենց էլից հեղասպանության, գենոցիդի տրամաբանության մեջ տեղավորվող գործողություն է, այն էլ ում կողմից, ադրբեջանական, ինչպես կարելի ասել, իրենց մոտ ոչինչ չի փոխվել, հենց այն նույն վարքագիծը, որը առկա էր Սումգայիթի ժամանակ, Մարաղայի ժամանակ, նույն ձև էլ շարունակվեց 2020 թվականի 44-օրյա պատերազմի ժամանակ, ու այդ տեսանկյունից նաև հետաքրքիր էր, որ համանման տրամաբանություն շատ ավելի մեղմ ձևակերպումներով, բայց արտաքին գործերի նախարարության տարածած հայտարարության մեջ էլ էր առկա։ Հետևաբար ես նորից եմ ասում, սա չեմ կարծում ինչ-որ մի քաղաքական տար պարունակող նախագիծը, ու սրան դեմ լինելը բնավ չեմ պատկերացնում ինչպես կարելի է, և հույս ունեմ, որ նման մոտեցում չլինի։ Իսկ լրամշակելը, հենց նույն Արեքնազը Մանուկյան իր խոսքում ասաց, որ առաջինից երկրորդ ընթերցումը